Որոման Խաչատուրը իմ պապի պապն է։ Նա եկել է Պարսկաստանի Մաքու քաղաքից, Սալմաս գավառը։ Իսկ իր հայրը եկել է Մուշից։ Որոման Մաքվից մերոնք եկել են 1826 թվականին։ 1826 թվականին Խաչատուր մեր պապի պապը եկել է Ապարանի շրջանի Քուչա գյուղ։ Ու այնտեղից էլ սկսվել է մեր տոհմը։ Ուրեմն Խաչատուր պապը մինչև Պարսկաստանից այստեղ գալը կռիվ է եղել, որ ասում են 4 ջուղայից պոպան եկան, դες պատերազմներ եղել։ 1826 թվականին մինչև ռուս-թուրքական, ռուս-պարսկական պատերազմը, էլի պատերազմներ են գնում։ Թուրքերը, պարսիկները հարձակումներ էին կատարում եւ հայկական գյուղեր ավերում ու բնաճնջում էին հայերին։ Այդ պատերազմի ժամանակ այդ իմ Խաչատուր պապը իր թոռանը իր տղային Արսատուրին, իր որդուն Արսատուրին, որ պապիս հայրն էր, Արսատուրին մի կերպ ուղարկում է իր մերձավորներից, հարազատներից մեկի միջոցով Արսատուրին ուղարկում է Քուչակ, բայց ինքը կարծեմ ճանապարհին զոհվում է։ Խաչատուր պապը Քուչակ չի հասել, արևելյան Հայաստան չի կարողացել գտնել, մնացել է այնտեղ, թե դիակ է դարձել, թե սպանել են, թե անհայտացրել, ոնց է, դա արդեն չկա այդ պատմությունը, դրա մեջ կորած է, այնտեղ ջնջված է նրա կյանքի ճանապարհը, խզված է, եւ ոչինչ հայտնի չէ նրա վերջը, թե ինչպես է եղել։ Ուրեմն Արսատուր իմ պապի, իմ մնացական պապի որ Արսատուրին, փոքր Արսատուրին, ասենք մի 11-12 տարեկան Արսատուրին, մի կեր իրենց համագյուղացիներով որ եկել են, իրենց մեջ առած, արանքը առած, դες վերել հասել են Քուչակ։ 1826 թվականին։ Հիմա Քուչակից պատմում։ Եվ Քուչակում նոր դե Արսատուրը արդեն ընտանիք է կազմում, մեծանում, ընտանիք է կազմում եւ ծնվում է իմ մնացական պապը։ Էլի Գևորգյան ազգանունով։ Մնացական, ուրեմն Գևորգյան մնացական Արսատուրի պապես, որս հայրը։ Այդ տարիներին, որ Արսատուր մեր պապի հայրը, որ Քուչակում է եղել, դժվար են կյանքեր են անցել, դե գաղթականերին մի քիչ տեղ տվել են, մի քիչ տեղ չեն տվել, դժվար վիճակով, այդպես էլ իրենց տնտեսություններն են հիմնել, լավ կարողացել են տնտեսությունները, Արսատուր պապիս հայրը լավ աշխատավոր մարդ էր, աշխատասեր մարդ եղել եւ լավ տնտեսություն է հիմնել, ու այդտեղ էլ մեծացել է իմ մնացական պապը։ Մնացական պապս, որ հասել է 18 տարեկան, պապիս հայրը ամուսնացրել է մնացականը Գևորգյանին, ուրեմն Արսատուր պապիկը ծանոթացել է գյուղի լավագույն աղջիկից մեկի, անունը Նանա, իմ մնացակ պապիս մոր անունը Նանա է, ուրեմն հայրը Արսատուր, մայրը Նանա։ Մնացական պապս, որ մեծանում է 18 տարեկան հասակում, շատ աշխույժ ու ճարպիկ է լինում, քաջ է լինում, անչափ քաջ։ Մնացակ պապս անչափ անվախ, քաջ տղամարդ է լինում, ֆիդայիների նման, եւ իր ընկերների մեջ ինքը միշտ առավելություններ շահում իր ճարպկությամբ, իր ուղեղով, խելքով եւ ուղղահարությամբ։ Ամենաճարպիկն է եղել իր ընկերների մեջ եւ բոլորի կողմից սիրված է եղել։ Այդ ժամանակի ընթացքում ասել են Խաչաղները, իբրեն ղոչաղները, որ խաչաղություններ են արել։ Ղոչաղ ինչ է նշանակում։ Ղոչաղ, ճարպիկ։ Հա։ Խաչաղն գողավարսակ։ Հա։ Բայց նրանք ավարսակություն չեն արել, ասենք, իրենց շահերի համար, այլ ավարսակություն արել են, այն որ թշնամիները հարձակվել են մեր գյուղերի վրա, ինչ որ ուզեցել են բանանել, հարձակվել են Ղաչ, այդ է թուրքերը են Ղաչաղ անվանել մեջոց, բայց պապս միշտ իր ընկերների հետ հանկարծակի հարվածներով թուրքերին նեղել է ու գյուղից արտաքսել են, որ գյուղում մի հատ թուրք չմտնի, որից հետո արդեն 17-18 տարեկան ուշիմ ու աշխույժ տղային ծնված է լինում հայրս,
Աշոտ կլորին, Աշոտը։ Հա, մեր պապիկի կլորի որ ասեցի, հիշեցնեմ, հիշատակեմ, որ մեր Գևորգ պապը թմբլի կլորի մարդ է եղել եւ իր անունից էլ տեղափոխվել է միջև օրս մեզ ասում են կլորի տները, այսինքն տն կլորի ցեղը։ Որ Գևորգը ոնց որ կլորի թմբլի տղա եղել որ ու հետո հետո բանա եղել էլի, նենց ճարպիկ նաղարաճի եղել, նաղարանգից դոլճի եղել, դոլը խփել ասել դոլի հետ գնդակի նման փորացել ու պարել է, դրա համար կլոր են ասել դրան։ Այդպես էլ մեր անվանումը, տես ճիշտ է Գևորգյան գրվում ենք, բայց ասում են կլորի տները, այսինքն կլորի թախում կամ կլորի օջախ։ Դե որ ծնվում է հայրս 1909 թվականին ծնվում է իմ հայրս, դե պապս ամուսնանում է մնացական Գևորգյանը, ամուսնանում է Տեր Դավիթի աղջկա հետ, գյուղի ամենաանվանի Տեր Դավիթ կար գյուղում, Քուչակ գյուղում, Տեր Դավիթը Տեր էր եւ մեծ անուն ուներ գյուղի մեջ, մեծ համարում ուներ, նրան հարգում էին բոլորը, նրա խոսքը բոլորի համար օրենք էր եւ նրա տնից աղջիկ տանելը ամեն մարդը չէին տա, քանի որ պապս շատ ճարպիկ ու ուշին ու շնորհալի տղա էր, Տեր Դավիթը իր աղջկան շողակաթի տալիս է պապիկիս մնացականին, ամուսնանում է, ծնվում է հայրս Աշոտը, իմ մացակ պապի առաջի զավակը իմ հայր Աշոտ կլորին է, երկրորդ որդին Գրիգոր է ծնվում։ Իմիջիայլոց մեր ազգի մեջ կային եղբայրներ, Գևորգի եղբայրներ Գրիգոր էր անունը, երկու եղբայրներ են եղել, այն տմբլիկ Գևորգ որ ասում ենք, չէ՞ նա, այդ Գևորգ ես մոռացա ասել, որ նրանք երկու եղբայրներ են եղել, մեկի անունը Գրիգոր է եղել, մյուսի անունը Գևորգ, դրա համար մեր ազգության մեջ գալիս են եւ Գևորգը եւ Գրիգորը, եւ Գրիգորը միշտ կրկնվում են մեր ազգի տղաների մեջ։ Տես այսօր էլ, այսօրվա դրությամբ էլ պապս խնդրեց, որ բանի Գարեգինին խնդրեց, որ իմ թոռան անունը Գրիգոր պիտի դնեմ, Ջիկո դնեմ, Ջիկո, Ջիկո էին ասում Գրիգորին։ Ուրեմն պապիս պապը Խաչատուրը եկել է Պարսկաստանի Սալմասկավարի Մակու քաղաքից, Պարսկաստանի, նրանք տեղափոխվել են Պարսկաստանից դեպի Արևելյան Հայաստան, որ գան Արևելյան Հայաստան, հասնեն Էջմիածին ու տեղավորվեն Հայաստանը, որովհետև տեղ չէ, որ երկու եղբայրներ են եղել մեր ամենա պապի, պապի ծնողները, հայրն ու եղբայրը, այդքան քաղցր են եղել, այդքան անուշիկ են եղել, այդքան նվիրական են եղել, դրա համար էլ այդ անունները, Գևորգ եւ Գրիգոր անունները հաճախակի կրկնվել են մեր ազգի վերանվանվամբ։ Պապաս Աշոտ կլորին 9 տարեկան հասակում 1918 թվականին թուրքերը հարձակվում են Հայաստանի վրա, Լեննական քաղաքը, Ղարսը, բոլոր տեղերը թուրքերը գրավում են, Արագածի մյուս լանջով Ալագյազի կողմից ուզում են թափանցել դեպի Քուչակ կամ Ապարան, այստեղ Սետրակ Ջալալյանը չամրլեց, ելի տան մշեցի, մշեցի էր, նրան Խոջի տղա են անվանել, պապս էլ նրա ամենալավագույն զինակիցն էր Քուչակ գյուղից, պապս 10 տարով էլ Սետրակից փոքր է եղել, ուրեմն պապուս շատ է փայփայել ու սիրել իր ճարպկության ու քաջությունների համար եւ վերցրել է իրեն որպես թիկնապահ իմ մնացական պապի։ Այդ պատերը հենց սկսվել է Ապարանի ճակատամարտի ժամանակ, մինչև Ապարանի ճակատամարտը Սետրակ Ջալալյանը, Սետրակ Աղեն կարողացել է միավորել Եզդիներից ամենահզոր զորավորին, Ջահանգիր Աղի գլխավորությամբ ղեկավարած եզդիական խումբը, ցախ կողմից Ղարաջվերանի մատույցներից Արսեն Աղի խումբը, միավորել է երեք խումբը եւ իր խումբը միացրեց, իմ պապս էլ մնացական Գևորգյանը նրան օգնական, Քուչակ գյուղը, Զովունի գյուղը պապս է ոտքի կանգնացրել, որպեսի դուրս գան թուրքերի դեն Ապարանի ճակատամարտը տալու, ի վերջո Կարփի գյուղի տակ Սետրակ Ջալալյանը, իմ պապը, Ջահանգիր Աղեն, Արսեն Աղեն, նրանց միացյալ ուժերով ջախջախել են թուրքերին,
Երևանից գլխավոր հրամանատարը դրոն իր 6-րդ պոլկ անունով բերել է օգնության եւ դա էլ իր օգնությունը շեշտակի գրողով միանգամից չարտու փշուրեն արել թուրքերին փախցրել են Հայաստանի սահմաններից այնպես են արել որ թուրքերը ապարանի տարածքը չտեսնեն ապարան չեն կարողացել մտնել ուրեմն թուրքերի հրամանատարը Վեհիդ Փաշան էր դա Օսմանյան Թուրքիայի ներքին գործերի նախարար Էնվերի եղբայրն էր, որին լարեցին կործրեցին քարապներ եկցին, փախավ միջև Բաթում, Սետրակաղի, Ջանգիրաղի, Արսենաղի և իմ մնացական պապի ձերքերից, դենից փախան, լարեցին կործրին, պես եղել, որից հետո Սետրակ Ջալալյանը, երբ որ հաղթանակում են, Առաջին հանրապետությունն են ստեղծում Հայաստանում, Դաշնակցական կառավարության առաջին հանրապետություն Հայաստանում, Սետրակ Ջալալյանին նշանակում են որպես Երևանի քաղաքային վարչության պետ, պապս էլ դրա տեղակալ է։ Այնուհետև, երբ բոլշևիկյան կուսակցությունը գալիս է, Սովետական կարգերն են հաստատվում Հայաստանում, ինչ խոսք, որ դաշնակներին նեղում են, դաշնակցական կառավարությանը բոլշևիկյան կուսակցությունը չէր հարում, նրանք միասին չէին կարող պայքարել, ստիպած սետրակաղեն և իմ պապ մնացական գևորությանը թողնում են իրենց հայրենի երկիրը ու գնում են Բուլղարիա. Ճանապարհի կեսին պապս մնացական Գևորգյանը հիվանդանում է, Սետրակ Ջալալյանը իր զինակիցին մենակ չթողնելու համար մի հատ գրավորով վրաց մենշևիկներին խնդրում է խնդրագիր ուղարկում, որ գալիս է իմ թիկնապահը, իմ ամենալավագույն զինակիցը, խնդրում եմ նրան պահել պահպանել, ընդունում են մնացական պապիս Արամյանց բալնիցում նախ բուժում են, որից հետո էլ դնում են այնտեղ որպես պահակ, այդ քաջարի մարտուն դնում են պահակ, որտեղ վրաց մենշևիկներն էին, չէ որ Հրաստանում են սովետական կարգեր էին հաստատված, մենշևիկներն էլ գաղտնի գործեր էին կատարում, հակաեղող փոխական։ Իսկ հայրս մնալով Քուչակում իր տնտեսությունն է հիմնում Աշոտ կլորին, դե ես ինչ ասեմ, ընդեղ արդեն հայրս ընդհում է, նախ պիոներ է դարնում, հետո կոմսոմոլ է դարնում, որի համար դեմ էր պապս, բայց եվ այնպես հայրս տեսնում էր աշխարի ժամանակատ հատվածը, տեսնում էր իրադրությունը, որն է ճիշտը, որը սխալ, հետո տղան իր հոր փոխարեն պատասխան չի տալիս, այդպես էլ հայրս Աշոտ կլորին ընդհում է կուսակցության շարքերը, գնում է բանակ, ունենում է երեխաներ, զավակներ, տնտեսություն է հիմնում Քուչակ գյուղում, ծնվում է մեծ եղբայրս Գորյունը, որից հետո Վալոդյան, որից հետո ես եմ ծնվում, Գարեգինն է ծնվում, Ոսկիհատը, Աստյան ու Վեներան, ահա մեր տնտեսությունը, այսօրվա մեր օջախը, ես էլ որպես Կարլեն Գևորգյան, Էլի Կարլեն կլորի պիտի համարվեմ, որտեմ հորս մակարոնը անպայման իմ վրա եմ վերցնում, ու հերս իր քաղցր կողմերը թողել է իմ մոտ, ես նրան շատ-շատ եմ սիրել եմ նրա համար, ինքն էլ ինձ էր սիրում, իր ամենասիրելի զավակներից մեկը ես էի, ինձ վրա շատ անչափ շատ հույսեր է կապել ինձ հետ, որ ես մարդավարի մարդ պետի դառնամ, բարձրագույն պետի սովորեմ անպայման, նրա խոսքերը կատարելու համար ես բարձրագույն էլ սովորեցի, շոֆեր էլ դարձա, տնուտեղ էլ դրեցի, ծնվեց Գորյունս, ծնվեց Արեգս, այսպես սա էլ մեր տոհմա ծառը։ Շնորհակալ։ Հայրս Աշոտ կլորին, իմ նախ հետ երաշտությունը որ կա, գալիս է իմ պապերից, նրանք են իմ Խաչատուր պապի հայրն ու եղբայրը նախ մշո
Գորանի երկերն են երկել այն ժամանակ իրենց, իսկ այստեղ Խաչատուրը իր երկն է երկել պարսկական, Պարսկաստանում պապս մնացական Գևորգյանը իր երկն է երկել անպայման, ու այն ժամանակ, որ այդ տարիներին երբ արգելված էր երկել կռունգ, պապս երկում էր կռունգ, ուստի դու գաս խաբարեմ ձայնիդ, կարոտեմ ձայնիդ, կռունգ մեր աշխարհից խաբրիկ մչունիս, այս երկն էր երկում, դա արգելված է երկեր, եթե լսեին անպայման կաքսորեին իմ պապն դրա համար թողին գնացին, արգելված էր, դա արգելված քաղաքականության մեջ էր, որտեղ ազգային բոլշևիկները թույլ չէին տալիս ազգային երկեր երկելու. Դե հայրս էլ իր հորից այն քաղցր ձայնը ժառանգել էր, երգում էր, ստեղծագործում, ու իր երկերի մեջ անչափ հայրենասիրականն էր հնչում երկերը, սիրո մոտիվներով հայրենասիրական ու խրատական երկերով։ Մի հատ երգ կերգեք։ Երգենք։ Կյանքից ես վեր, քեզ եմ սիրում անուշ Հայաստան, Փառքիդ համար գրում եմ ես երգեր ու դաստան, տարածվել ես Եգիպտոսից մինչև Հունաստան, մշտեր տեսած վերածնված անուշ Հայաստան, մշտեր տեսած վերածնված անուշ Հայաստան, քանի դարե ոտքի տակն ես եղելու տարի, քեզ խոսել են զենք ու զորքով ցեղերը վայրի, ձգտել եմ վար քու սրբազան կրակը մարի, վարվել ես դու լույս կենսատու իմ սուրբ հայրենի, վարվել ես դու լույս կենսատու իմ սուրբ հայրենի, պաշտելի են երեք գետել Հայաստանի, Արաքս, Եպրատ և Տիգրիսը Աշոտ գլորի, մարերիկը սարերիցը ոչինչ չի տանի, իմ լեռնագա հալետ պայծառ անուշ Հայաստան, իմ լեռնագա հավետ պայծառ իմ սուրբ հայրենի, իմ լեռնագա հավետ պայծառ իմ սուրբ հայրենի, անուշ Հայաստան։